Մենք այսօր ներկայացնելու ենք հաշվետվություն մեր պատվիրակության Բրյուսելյան այցի և Եվրամիության Հայաստան խորհրդարանական համագործակցության հանձնաժողովի 13-րդ նիստի և ընդունված համատեղ հայտարարության վերաբերյալ, իսկապես այնինչ մենք կասենք լինելու է հաշվետվության ժանրում և բնավ ուղված ուրեմն չի լինելու մեր այսպես ասենք հերոսական ջանքերի փառաբանմանը։ Խորհրդարանական ուրեմն մեր պատվիրակությունը, որ մեկնել էր Բրյուսել, բաղկացած էր հանձնաժողովի կազմում ներգրաված 8 խորհրդարանականներից 6-ից։ Մենք եղել ենք միասին պարոն Ալեքսանդր Արզումանյանը, պարոն Կարեն Բոթոյանը, պարոն Նիկոլ Փաշինյանը, պարոն Վարան Պադասյանը և պարոն Տիգրան Ուրիխանյանը և ես, պարոն Աղվան Վարդանյանը և Տիկին Մարգարիտա Եսանը տարբեր պատճառներով չկարողացան այս անգամ միանալ մեր աշխատանքներին Բրյուսելում։ Ես ասեմ, որ խորհրդանական համագործակցության հանձնաժողովի նիստը անցկացվեց մի համատեքստում, մի միջավայրում, երբ բոլորս գիտենք, որ շատ ակտիվ են և ինտենսիվ են Հայաստան-Եվրամիություն շփումները և քաղաքական երկխոսությունը։ Դուք գիտեք, որ մենք շատ ակտիվ առաջ ենք ընթանում ասոցիացման համաձայնագրի բանակցությունների ուղղությամբ։ Բավականին դինամիկ զարգացում են ապրում բանակցությունները խորի և համապարփակ ազատ առևտրի գոտու վերաբերյալ։ Վիզային ռեժիմի յուրացման և հետընդունման վերաբերյալ պայմանագիր արդեն նախաստորագրված է, ակտիվացել են Հայաստան-Եվրամիություն ոլորտային համագործակցությունը և նաև պարզ մարդկային շփումները։ Հարգելի գործընկերներ, ես ցանկանում եմ նաև տեղեկացնել, որ այն եզրափակիչ հայտարարությունը, որ մենք ընդունել ենք Եվրախորհրդարանի մեր գործընկերների հետ միասին, հայկական պատվիրակությունը գնահատում է դրական, ընդունված եզրափակիչ հայտարարությունը արձանագրում է այն ինտենսիվ զարգացումը հարաբերությունների, որ առկա է Հայաստան-Եվրամիություն համատեքստում։ Շատ կարևոր եմ համարում այն գետի ամրագրումը եզրափակիչ հայտարարությունը, որտեղ մենք խոսում ենք այն մասին, որ ասոցիացման համաձայնագիրը և խոր և համապարփակ ազատ առևտրի գոտու վերաբերյալ համաձայնագիրը շատ ցանկալի կլինի, որ իրենց ավարտին հասնեն մինչև երկու տարի աշնանը նախատեսված Վիլնյուսի ուրեմն գագաթնաժողովը։ Սա կարևոր ազդակ է բանակցող թիմերին ակտիվացնելու իրենց ուրեմն գործողությունները և ջանքերը մեկ տարվա ընթացքում խոշոր հաշվով ավարտին հասնելու երկու այս առանցքային նշանակություն ունեցող համաձայնագրերի ուղղությամբ բանակցային գործընթացը։ Անդրադառնալով Լեռնային Ղարաբաղի հակամարտությանը վերաբերող հատվածներին, ես կարող եմ ասել, որ եզրափակիչ հայտարարությունը շատ հստակ արձանագրում է, որ չի կարող որևէ այլընտրանք լինել Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ կարգավորմանը, ինչը շատ կարևոր է, հատկապես գիտեք, վերջին ամիսներին ուրեմն ադրբեջանական հանրապետության կողմից ակտիվացած ռազմական հռետորաբանության ֆոնին, ինչպես նաև Եվրամիության խորհրդարանական այս ձևաչափ իր անվերապահ աջակցությունն է հայտնում ԵԱԿ Մինսկի խմբի գործունեությանը և առանց բացառության բոլոր այն սկզբունքներին, որոնք ընկած են բանակցային գործընթացի խաղաղ կարգավորման հիմքում։ Շատ կարևոր է նաև, որ եզրափակիչ տեքստում մենք ունենք դրույթ առ որ մենք որպես խորհրդարանականներ Եվրախորհրդարանի հետ միասին կարևորում ենք հակամարտության կարգավորման բազային սկզբունքների շուրջ համաձայնության հասնելու կարևորությունը որպես կարևոր քայլ ուղված խաղաղության համապարփակ համաձայնագրի մշակմանը։ Դուք գիտեք, որ վերջին ժամանակաշրջանում Ադրբեջանը և իր քաղաքական ղեկավարությունը փորձում է նոր ձևակերպում գտնել բանակցային գործընթացի ձախողման իրենց ընտրած մարտավարությանը և շատ հաճախ խոսվում է այն մասին, որ անհրաժեշտություն չկա խոշոր հաշվով բանակցությունների առարկա դարձնել հիմնարար սկզբունքների շուրջ համաձայնությունը և պետք է միանգամից անցնել խաղաղության համապարփակ ուրեմն համաձայնագրի մշակմանը և միջազգային հանրությանը և մեզ, ակնհայտ է մեզ համար, ակնհայտ է, որ սա ընդամենը խոսում է Ադրբեջանի ապակառուցողական մոտեցումների մասին և այդ համատեքստում շատ կարևոր էր հենց արձանագրերը, որ որպես առաջին քայլ, որպես կարևոր քայլ անհրաժեշտ է նախ և առաջ համաձայնության հասնել բազային սկզբունքների շուրջ, մի բան, որին ուղված է նաև Մինսկի խմբի համանախագահության այս ջանքերը։ Եզրափակիչ հայտարարությունում Ռամիս Սաֆարովի դեպքի վերաբերյալ այստեղ կտեսնենք, որ արձանագրվում է
այն, որ մենք խորհրդարանական համագործակցության հանձնաժողովը դատապարտում է Ադրբեջանի նախագահի որոշումը, որով ներում է շնորվել ԵՄ անդամ երկրի դատարանների կողմից դատապարտված մարտասպան Ռամին Սաֆարովին, խորը մտահոգություն է հայտնում Սաֆարովին Ադրբեջանի արտահանձնելուց հետո վերջինիս հերոսացման կապակցությամբ, համարում է, որ այդ քայլը ոչ միայն հակասում է միջազգային իրավունքին, այլև նպաստում է տարածաշրջանում լարվածության հետագա աճին, սրելով անարդարության զգացումը, ինչպես նաև դատապարտում է նման ցանկացած սադրանք, որն էլ ավելի կմեծացնի լարվածության առանց այդ էլ լարված ու փխրուն իրավիճակը։ Մեր պատվիրակության համար իսկապես կարելի ասել նկատելի ձեռքբերում և հաջողություն այն առումով, որ համատեղ հայտարարության տեքստում անդրադարձ կա Լեռնային Ղարաբաղի Հանրապետության, ուրեմն օդանավակայանի ծրագրավորված, ինչպես տեքստում է օգտագործված, ծրագրավորված, պլանավորված բացմանը, և այստեղ մենք ունենք հետևյալ տեքստը, որ ողջունում է հանձնաժողովը բոլոր այն հայտարարությունները, որոնք նպաստում են հակամարտության խաղաղ կարգավորմանը, և հիշեցնում է, որ Լեռնային Ղարաբաղի օդանավակայանի ծրագրված բացման հետ կապված ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահները բոլոր տողմերից ստացել են նոր հավաստիացումներ առ այն, որ միջահամաձայն միջազգային իրավունքի նրանք մերժում են քաղաքացիական օդանավերի դեմ ուժի կամ դրա սպառնալիքի կիրառման ցանկացած փորձ և որ ձեռնպակ կմնան այդ հարցի քաղաքականացումից։ Այնպես չի, որ ամեն բառի տակ ես պատրաստ եմ այս փաստաթղթի ստորագրել, որովհետև այնուամենայնիվ հասկանալիորեն կան գոյություն ունեն վերապահումներ, որոշակի ձևակերպումների շարադրանքի, նույնիսկ անգլերեն հայերեն տեքստի թարգմանության կապված, բայց ընդհանուր առմամբ մենք կարող ենք ասել, որ բերել ենք բավականին նորմալ փաստաթուղթ Բրյուսելից։ Ես հետևյալն եմ ուզում ընդգծել, որ դուք տեղեկ եք, որ դիստի ժամանակ ունեցած իմ ելույթում ես շատ կարևորել եմ երկու հարց, դրանցից առաջինը վերաբերվում է Հայազգային կոնգրեսի 4 ակտիվիստների դատավճռին, և կարող եմ ասել, որ մենք գործընկերներով պատվիրակության որոշակի քննարկումներ ենք ունեցել այդ հարցի հետ կապված, կարծում եմ այդ դետալի հետ կապված կներկայացվի դեռ, և չնայած զուտ ձևակերպումների սրության աստիճանի հետ կապված գուցե որոշակի տարբերություններ կան, բայց արձանագրվել է, որ հայաստանյան պատվիրակությունում առկա է մտահոգությունը Հայազգային կոնգրեսի ակտիվիստների դատավճռի հետ կապված, բացի այդ մարտի 1-ի սպանությունների չբացահայտման հետ կապված, և այս բլոկը նույնպես ներկայացվել է Եվրամիություն Հայաստան համագործակցության հանձնաժողովի նիստում։ Ես Լեռնային Ղարաբաղի հետ կապված, պարոն Ֆարմանյանը իհարկե ներկայացնելով Ղարաբաղի հետ կապված խնդիրը, մի փոքր պաշտոնական բառապաշարով ներկայացրեց, ասելով, որ միջազգային հանրությունն ու Հայաստանը նույն լեզվով են, բառապաշարով են խոսում Ղարաբաղի հարցի հետ կապված։ Ես ուզում եմ մենք արձանագրենք հետևյալը, որ մեր մոտեցմամբ իմ կարծիքով ամենամեծ խնդիրը, որ գոյություն ունի Լեռնային Ղարաբաղի հարցի կարգավորման համատեքստում, հետևյալն է, որ Լեռնային Ղարաբաղը ընդգրկված չէ որպես բանակցային կողմ, որը անձամբ իմ կարծիքով ամենամեծ խոչընդոտն է կարգավորման իմաստով։ Նիստի ժամանակ նույնիսկ այսպեսի քննարկում տեղի ունեցավ, երբ որ խոսվում էր Լեռնային Ղարաբաղի զորքերի ինչ-որ տեղաշարժերի մասին, շատ հստակ ասվեց, որ դուք սխալ հասցեով եք այդ հարցը, սխալ բանագնացների հետ եք այդ հարցը քննարկում, այդ հարցը պետք է քննարկեք Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ներկայացուցիչների հետ, որովհետև Լեռնային Ղարաբաղի այդ զորքերը, որոնց մասին խոսում եք, գտնվում է Լեռնային Ղարաբաղի իշխանության իրավասության ներքո, և որևէ ուրիշ մեկը իրավասու չէ զորքերի տեղաշարժի որևէ հարց քննարկել, և այս առումով շատ կարևորում եմ, որ իսկապես նաև Լեռնային Ղարաբաղ մեր այցի արդյունքում մենք շատ հասկացանք, որ կարևորագույն նշանակություն ունի օդանավակայանի հետ կապված խնդիրը, և հաջողվեց այնուամենայնիվ ընդունելի ձևակերպում ներառել փաստաթղթում։